Արցախ ջան, հունիսի 7-ը իսկապես ճակատագրական ընտրությունների օր է։ Հունիսի 7-ը ընտրություն է քանդողների և կառուցողների միջև։ Մի քանի օր առաջ հենց այստեղ դիմելով աբովյանցիներին տարբեր մտքեր էին ձեզ ներկայացնում։ Խոսում էին արտաքին մարտահրավերներից։ Ժողովուրդ ջան, պատկերացրեք, մեր տնտեսվարողները այնպիսի խնդիրների առաջ են կանգնած, որ Հայաստանի նորագույն պատմության մեջ երբեք չեն ունեցել։ Ու ինչ է անում այսօրվա իշխանությունը։ Ոչինչ։ Մենք ունենք բազմաթիվ հայրենակիցներ, որոնք պետության հոգածության կարիքը ունեն, պաշտպանության կարիքը ունեն։ Գիտեք, հասարակությանը, քո ժողովրդին, քո քաղաքացիներին սիրում են գործով, արդյունքներով, աղքատությունը վերացնելով, բարեկեցություն ստեղծելով, այլ ոչ թե զուտ բառերով։ Աստված պահապան։